Սպասենք մի երկու րոպե, որ Facebook-յան օգտատերը մեզ միանան, նոր սկսեմ խոսելը։ Բարի երեկո, Հայաստանում արդեն բնականաբար ժամը ավելի, եթե 8:14-ը, ինչպես գիտեք, Հայաստանի պատվիրակությունը գտնվում է Եվրոպայի խորհրդում, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում, հիմա ընթանում է աշնանային նստաշրջանը, և մի քանի տեղեկություններ կա, որ ես ցանկանայի փոխանցել։ Նախ պետք է տեղեկացնեմ, որ հենց առաջին օրը ես Progress Report-ի շրջանակներում, այսինքն Եվրոպայի խորհրդի անդամություններում իրավիճակի քննարկման ժամանակ խոսեցի Հայաստանում հեղափոխությունից հետո իրավիճակի, Հայաստանում նախաձեռնված կոռուպցիայի դեմ պայքարի իրականացվող ընթացքի և նաև այն մասին, որ շատ կարևոր է, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ տեղի ունենան Հայաստանում և որ դա միակ ճանապարհն է ճգնաժամը հաղթահարելու, և նաև այն մասին, որ Եվրոպայի խորհուրդը ըստ էության չպիտի անմասն մնա, չպիտի դիտորդի դերում լինի, և Եվրոպայի խորհուրդը նաև Հայաստանի կազմակերպությունն է, որովհետև Հայաստանը անդամավճար է վճարում և լիարժեք ամբողջական անդամություն ունի այստեղ, և հետևաբար նաև պետք է Եվրոպայի խորհուրդը, ԵԽԽՎ-ն, այսինքն խորհրդարանական վեհաժողովը և այլ կառույցներ Եվրոպայի խորհրդի աջակցեն Հայաստանին այս բարդ շրջանում, որ Հայաստանը կարողանա իր խնդիրները հերթականությամբ լուծելով շարժվի առաջ, այսինքն հիմնականում դրա մասին էր, բայց մինչև իմ ելույթը բնականաբար Ադրբեջանի պատվիրակությունը իրենք իրենց դերի մեջ էին, և ելույթ կար, որտեղ խոսում էին, որ Հայաստանում հանցագործ իշխանություններ են և այլն և այլն, և մենք միշտ ենք ասել նմանատիպ ինչ-որ ելույթ կար, որի ամբողջական հատվածներ ինչ անդրադարձավ, բայց ընդհանուր ասացի, որ դուք ձեր դարդը լացեք, դուք ձեր երկրում ժողովրդավարության համար պայքարեք, և ամեն դեպքում ինչ էլ որ լինի, շատ հետ եք մեզանից, ավելի լավա ձեր խնդիրներով զբաղվեք և ստեր չտաղացեք այս տարածքում։ Բայց ես ուզում եմ նաև տեղեկացնել, որ այս օրերի ընթացքում ես բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել այստեղ տարբեր քաղաքական խմբերի ներկայացուցիչների հետ, այդ թվում նաև մոնիտորինգի հանձնաժողովի համապատասխան ներկայացուցիչների հետ, և մենք քննարկել ենք Հայաստանում ներկա քաղաքական իրավիճակը, դրանից ելքերը, և ես պետք է ասեմ, որ հետարքիր մի հանգամանք, որ ուզում եմ արձանագրել, խոսում էին, որ Հայաստանում հեղափոխությունը ի սկզբանե գնացել է սահմանադրական ճանապարհով, և ասում էին constitutional revolution, այսինքն սահմանադրությունը պահպանելով է հեղափոխությունը տեղի ունեցել, ինձ համար սա շատ կարևոր, այսպես ասեմ, շոյող որոշակի, հա, դեր ունեցող ձևակերպում էր, որովհետև տեսեք Հայաստանում շատերն են քննադատում, որ այ վարչապետը ինչու է սահմանադրությունը պահում, է սահմանադրությունը կեղծիքներով է ընդունվել, պետք է սահմանադրությունը չպահպանել, պետք է դա էլ շրջանցել և այլն և այլն, բայց տեսեք սահմանադրության պահպանումը որքան է գնահատվում այս հարթակներում, և բնականաբար սրա հետ կապված նաև գովեստի խոսքեր կան, որ սահմանադրությունը պահպանվում է, և հիմա էլ ինչ էին ասում, ասում էին, որ այս սահմանադրությունը մինչև հիմա պահպանել եք, սրանից հետո էլ պահպանելով գնացեք և հասեք խորհրդարանական ընտրություններին, և ես հավաստի ասում էի, որ այդպես էլ արվում է, այդպես էլ լինելու է, և բոլորը ըստ էության ներկախաղացողները, հա, քաղաքական այդ գծի մեջ են, և վարչապետը հենց այդ ճանապարհով էլ տանում է, այսինքն եթե հրաժարական տա, և հրաժարականի միջոցով խորհրդարանը լուծարվի, դա ամբողջությամբ համապատասխանում է սահմանադրությանը, և իր սահմանադրությունը պահպանելով ենք խորհրդարանը արձակելու, և սահմանադրությունը պահպանելով ենք անցնելու արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Ինչ վերաբերում է ընտրական օրենսգրքին, ապա նոր ընտրական օրենսգրքի վերաբերյալ գիտեք, այն արդեն ուղարկվել է Վենետիկի հանձնաժողով, հանձնաժողովը նիստ է ունենալու, որքանով որ ես գիտեմ այդ նիստին Հայաստանից կլինի բացասիճան պաշտոնատար անձ մասնակից, և նիստից հետո ըստ էության Վենետիկի հանձնաժողովը իր եզրակացությունը կտա կապված նոր փոփոխությունների հետ, և նաև պետք է տեղեկացնեմ, որ մոնիտորինգի հանձնաժողովի նախատեսվող այցը, որ լինելու է այս ամսվա ընթացքում, սա հետ կապված էր, ես փոխանցել եմ մեր մոտեցումը, որ
քաղաքական ուժերը որևէ խնդիր չեն տեսնում։ Ես որևէ մեկից չեմ լսել, որ մեկը դեմ լինի մոնիտորինգի հանձնաժողովի այցի հետ կապված։ Եվ նաև վարչապետը Նիկոլ Փաշինյանը բազմիցս նշել է, որ կարող են գալ անպայման, թողան նայեն, բոլորի հետ հանդիպեն, փողոցներում հանդիպեն մարդկանց, զրուցեն, ՀԿՍ-ի հետ հանդիպեն, քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ հանդիպեն եւ ունենան ամբողջական տեղեկատվություն տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ եւ ամբողջական եզրակացություն ունենան, նաեւ իրենց եզրակացությամբ բնականաբար հանդես կգան այստեղ Եվրոպայի խորհրդում, որովհետեւ այցից հետո նաեւ տեղի ունենալու մոնիտորինգի հանձնաժողովի նիստ, եթե չեմ սխալվում, նոյեմբեր ամսին, որտեղ պետք է ներկայացվի այցի արդյունքները, որից հետո միգուցե նաեւ կլինի զեկույց կամ հայտարարություն կապված ընթացող գործընթացի վերաբերյալ։ Այսինքն ես նաեւ այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, որ մոնիտորինգի հանձնաժողովի ներկայացուցիչները գան Հայաստան եւ հանդիպեն բոլոր քաղաքական ուժերի հետ եւ թափանցիկ կերպով գնահատական տան ընթացող process-ների վերաբերյալ։ Այսօր էլ այստեղ պետք է քննարկվի մի շատ կարեւոր զեկույց, որի հետ կապված բնականաբար Ադրբեջանի ներկայացուցիչները գրանցված են եւ ելույթներ են ունենալու, որը վերաբերում է մոխրագույն տարածքներում, խոսքը գնում է ոչ չճանաչված պետությունների, հա, այդ իրավական տեքստի իմաստով այստեղ նշում եմ grey zones, այսինքն մոխրագույն տարածքների մասին, որտեղ որ պետք է ամբողջական մատչելիություն ունենան, access ունենան, հա, այսինքն հնարություն ունենան ամբողջական այցելու այցելությունը իրականացնելու Եվրոպայի խորհրդի համապատասխան կառույցների ներկայացուցիչները եւ ՄԱԿ-ի մարդու իրավունքների համապատասխան մարմինները, եւ այս զեկույցին միայն Ադրբեջանն է դեմ, որովհետեւ նրանք չեն ուզում, որ մարդու իրավունքների հարցերով ըստ էության նաեւ որևէ մասնակցություն ունենա Արցախը, ինչպես գիտեք, ժամանակին նաև կար մոտեցում, որ Արցախը միակողմանի վավերացնի մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան եւ այնտեղ կյանքի կոչի, եւ ըստ էության սա շատ կարեւոր է, որ այս զեկույցում որևէ հակահայկական դրույթ չներառվի, հիմա ամբողջ պատրիարքիզմը դառնում է զբաղված, եւ մյուս կողմից նաեւ Ադրբեջանի դիրքորոշումը որևէ կերպ տեղ չգտնի։ Կարծում եմ այսքանը Ստրասբուրգից, եւ իմացեք, որ ըստ էության այն մոտեցումները, որ Հայաստանի մասին այստեղ մարդիկ կարող է տարբեր, հա, ինչ որ խառը տեղեկություններ ունենան, բացական վերաբերմունք լինի բան, իմ բոլոր շփումները ցույց է տվել, որ նման բան չկա, եւ Հայաստանի մասին տեղեկություններ ստանում են այստեղ եւ Երևանի Եվրոպայի խորհրդի տեղեկատվական գրասենյակից եւ հասարակական կազմակերպություններից եւ պատվիրակության անդամներից, եւ այդ ամբողջ տեղեկատվությունը հավաքելու արդյունքում իրենք իրենց եզրակացություններ անում են, եւ կարծում եմ ավելի շատ մեր մամուլում է սրվել այստեղ հետ կապված հարցը, քան իրականում այստեղ նշված սուր հարց կա, որովհետեւ ամեն դեպքում ամբողջությամբ ողջունվում է այն գործընթացները, որոնք որ Հայաստանում տեղի ունեցել եւ աջակցություն են հայտնում ժողովրդավարական process-ներին, կոռուպցիայի դեմ պայքարին եւ այն բարեփոխումներին, որը իրականացվելու է եւ իրականացվում է հիմա։ Այսինքն, այն ինչի մասին մենք խոսել ենք անընդհատ, բնականաբար միշտ խորհրդանական ընտրությունները ինչ հնարավոր է եղել, արվել է եւ պետք է արվի, եւ խորհրդանական ընտրությունից հետո ամբողջությամբ մենք պետք է լցենք այդ բարեփոխումների իրականացմանը, որովհետեւ դրան ուղղակի այլ ընտրանք չկա։ Կարծում եմ այսօր այսքանը, շնորհակալություն, եւ եթե հարցեր կլինեն, բազմաթիվ հարցեր եւ զանգեր եմ ստացել ԶԼՄ-ներից, կներեք, չեմ կարողացել պատասխանել։ Կարծում եմ այս լայվի, այս տեսանյութի միջոցով կարող եք ձեր հարցերի պատասխանները ստանալ, որոնք վերաբերում են մոնիտորինգի հանձնաժողովի այցին, այստեղ ձևավորված մտնոլորտի ու կարծիքի վերաբերյալ կամ մեր ունեցած հանդիպումների, եւ դրանց վերաբերյալ դուք կարող եք այս լայվի միջոցով տեղեկանալ, եւ եթե նյութեր պետք է պատրաստեք, այդ նյութերը պատրաստեք, որովհետեւ հնարավոր չի լինում նիստի ընթացքում ուղղակի զանգերին պատասխանել։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում, եւ բոլորիս լավ երեկո։ Մենք դեռ շարունակում ենք այստեղ, հիմա կսկսվի պարոն Շվաբեի հայտնի զեկույցը այստեղ, եւ կարծում եմ մինչեւ ժամը 8-ին այստեղի ժամանակով կշարունակվի։ Տեսնենք, թե ադրբեջանցիները ինչ ելույթներ ունենում եւ ինչպես ենք նրանց պատասխանելու։ Դե լավ, մնացեք կապի մեջ եւ աստված բոլորիս հետ։